Բուրգերը հին Եգիպտոսից մնացած ամենահայտնի և խորհրդավոր հուշարձաններից են։ Այս հսկա կառույցները կառուցվել են մի քանի հազար տարի առաջ, բայց դրանք դեռևս մնում են մարդկային հանճարի և լայնածավալ ծրագրեր ձեռնարկելու ունակության ամենավաղ խորհրդանիշներից մեկը։ Բուրգերը հիմնականում կապված են եգիպտական քաղաքակրթության, նրա հզորության և հավերժության հետ։ Բուրգերից ամենահայտնին Գիզայում գտնվող Քեոպսի բուրգն է։ Այն կառուցվել է մոտ 4500 տարի առաջ և մինչ օրս համարվում է աշխարհի 7 հրաշալիքներից մեկը։ Այս բուրգը եգիպտական բոլոր բուրգերից ամենամեծն է և միակը, որը պահպանվել է մինչ օրս։ Այն ժամանակին ունեցել է 146 մետր բարձրություն և կառուցվել է միլիոնավոր հսկայական քարե բլոկների միջոցով, որոնցից յուրաքանչյուրը կշռում է մի քանի տոննա։ Պատկերացրեք, թե ինչ հսկայական աշխատանք է կատարվել դրա կառուցման համար։ Բայց բուրգերը միայն ճարտարապետական հրաշքներ չեն։ Նրանք ծառայում էին որպես փարավոների գերեզմաններ, խորհրդանշելով նրանց զորությունը, մեծությունն ու հավերժությունը։ Հին Եգիպտոսում կարծում էին, որ մահից հետո փարավոնը վերածվում է աստծո և շարունակում է իշխել, իսկ այժմ հետմահու։ Ուստի բուրգերի նման հսկայական ու դիմացկուն կառույցները կառուցվել են ոչ միայն պատմության մեջ քեթողնելու, այլ տիրակալի անմահությունն ապահովելու համար։ Այս բուրգերը ոչ միայն ինժեներական հրաշքներ են, այլև կենտրոնացված պետության, փարավոնի զորության, նրա հեղինակության, խորհրդանիշները և ինչպես օգտագործվել հասարակության տտեսության ու աշխատուժը ստեղծելու համար այնպիսի վիթխարի առարկաներ։ Բայց որքանով են ճշգրիտ մեր պատկերացումներն այն մասին, թե ինչպես են դրանք կառուցվել, ինչ առասպելներ և սխալ պատկերացումներ կան դրանց կառուցման շուրջ։ Ողջ ինձ հետ այս բերքն է։ Հրաժանոթագրվեք Արիքին և եկեք պարսենք եգիպտական բուրգերի առեղծվածը։ Առասպելներ բուրգերի կառուցման մասին և դրանց հերքումը։ Եգիպտոսի բուրգերը ոչ միայն հանրության ճարտարապետական հրաշքներ են, այլև բազմաթիվ առասպելների և ենթադրությունների առարկա։ Այս առասպելները հեղաթիրում են հին եգիպտացիների իրական ձեռքբերումները, բուրգերի կառուցումը վերագրելով այլ մոլորակայիններին, գերբնական ուժերին կամ գոյություն չունեցող տեխնոլոգիաներին։ Եկեք նայենք ամենատարածված առասպելներին և անմիջապես ցույց տանք, թե ինչու դրանք չեն դիմանում գիտական քննադատությանը։ Առասպել առաջին՝ բուրգերը կառուցվել են այլ մոլորակայինների կողմից։ Այս տեսության կողմնակիցները պնդում են, որ հին եգիպտացիները չեն կարող կառուցել նման լայնածավալ և ճշգրիտ կառույցներ։ Ասում են, որ իրենց օգտել են առաջադեմ տեխնոլոգիաներով ալմոլորակային քաղաքակրթությունները։ Փաստարկները հիմնված են բազմատոննա քարե բլոկների տեղափոխման դժվարության և շենքերի երկրաչափական ճշգրտության վրա։ Ալմոլորակայինի ներգրավվածության ապացույցներ չկան։ Հատակակը հանագիտությունը ցույց է տալիս, որ եգիպտացիները քարերը տեղափոխելու համար օգտագործել են փայտե սահնակներ, գլանափաթեթներ և թեքահարթակներ։ Հայտնաբերվել են այդ տեխնոլոգիաների մնացորդներ և նույնիսկ աշխատակային խմբերի գրություններ։ Բուրգերի կառուցումը մասնագիտացված խմբերի մեջ կազմակերպված տասնյակ հազարավոր մարդկանց աշխատանքի արդյունք է։ Այս ձեռբերումը լիովին գտնվում է այն ժամանակվա մարդկային հնարավորությունների սահմաններում։ Առասպել երկրորդ, եգիպտացիները ունին կորած կախարդական կամ գերմարդկային տեխնոլոգիա։ Ըստ այս վարկածի, եգիպտացիները ունին հատուկ գիտելիքներ կամ ուժ, որը թույլ է տալիս նրանց կառուցել բուրգեր, օգտագործելով մոգություն, լևիտացիա կամ անհայտ մեխանիզմներ, որոնք իբր կորել էին։ Հնագիտական գտածոները և գրավոր աղբյուրները ցույց են տալիս, որ հին եգիպտացիները օգտագործել են երկրաչափություն, պարզ չափիչ գործիքներ և մեծ գործնական փորձ։ Նրանց տեխնոլոգիաները զարգացել են դարերի ընթացքում։ Այնակ հայտնի է, թե ինչպես են հարթեցվել շինարարության համար նախատեսված մակերեսը և պահանջել գործիքների և ավազի միջոցով կտրել քարե բլոկներ։ Այնինչ այսօր մեզ թվում է առեղծված, իրականում բացատրվում է փորձի ժամանակի և պետության կազմակերպչական ուժի համադրությամբ։ Առասպել երրորդ, բուրգերը ոսկու գործարանի։ Այս առասպելը պատմում է, որ բուրգերը ծառայն է ոչ թե որպես դամբարաններ, այլ որպես որոշ հնագույն արդյունաբերական համալիրներ, որտեղ ոսկին ստեղծվել է անհայտ տեխնոլոգիաների միջոցով։ Բուրգերի ներսում սարքավորումների կամ տեխնոլոգիական կայանքների հետքեր չեն հայտնաբերվել։ Այնուամենայնիվ հայտնաբերվել են դամբարաններ,
սարկոֆագներ, կրոնական արկաներ եւ խորթանիշներ, որոնք վկայում են շենքերի կրոնական նպատակի մասին։ Ոսկին իսկապես արցունահանվել է Եգիպտոսում, բայց այլ վայրերում, մասնավորապես Նուբիայում, որ գեր առաջին հերթի թագավորական դաբարներին եւ աստվածային զորության խորթանիշներ։ Այլ ասպերներ, էներգիա գեպնական ուժեր կապ տիեզերքի հետ։ Դրանք ներառում են տեսություններ, որ բուրգերը կետոնացնում են ինչ-որ էներգիա, ծադրում է որպես ալեհավակներ կամ կառուցված են խստորեն ըստ աստղերի գտնվելու վայրի։ Թեև բուրգերն իսկապես ուղված են կարդինալ ուղություններին, դա պայմանավորված է եգիպտացիների աստղագիտական գիտելիքներով եւ ոչ թե միստիցիզմով։ Նրանց նպատակը երկրային էր, պաշտամունքային շենքի միջոցով փարավոնին ապահովել հավերժական կյակով, այլ ոչ թե տիեզերական էներգիա հավաքել։ Մինչ պարզաբանենք, թե ինչպես են իրականում կառուցվել բուրգերը, եկեք մտածենք հետևյալ հարցի շուրջ։ Կա տեսակետ, որ բուրգերը կառուցվել է բացառապես ստրուկների կողմից, և կա տեսակետ, որը կառուցվել է բացառապես վարպետների կողմից և չեն եղել ստրուկներ աշխատանքում։ Իսկ դուք ինչպես եք կարծում, ովքեր են կառուցել եգիպտական բուրգերը եւ ի՞նչ համակարգ էր այն ժամանակ Եգիպտոսում։ Ինչ հասարակարգ։ Գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում, իսկ մենք շարունակում ենք։ Ինչպես են կառուցվել եգիպտական բուրգերը իրականում։ Սկսենք ամենաբարձրից, աշխարհագրական քարտեզից։ Գիզան կտվում է Արևելյան Սահարայի Քարակապ Անապատի եզրին։ Եթե նայենք քարտեզին, կտեսնենք, որ հենց այստեղ Գիզայի շրջանում քարե թերակղզի մոտենում է Նեխոս գետին։ Եվ պատահական չէ, որ հին թագավորության բուրգերը կառուցվել էր այդ բնակարանը բարձրադիր հարթակի եզրին։ Ընդհանրապես համարվում է, որ բուրգերի շինարարության համար քարն արցունահանվել է ամիջապես մոտակայքում, բուրգերի արևելքից գտնվող շայլոտ ելուստներից։ Այդ շատերը մասապ ներառվել են հենց բուրգերի հիմքում, որպես բնական շայթաբեկորային շերտ։ Օրինակ Սֆինքսի մարմինը հենց նման ելուստից է կերտվել, իսկ գլուխը եւ այլ մասերը ավելի ամուր քարից, որ արցունահանվել է նույն տեղում։ Թվում է, թե հարցը որտեղից է քարն վերցվել, լուծված է, բայց դա այնքան էլ պարզ չէ։ Նախ այդ տեղական ելուստները չեն կարող ապահովել բուրգի համար անհրաժեշտ քանակությամբ քար։ Երկրորդ բուրգերի արևմտյան կողմում բարձրացող շայթերը ըստ քարտեզների եւ երկրաբանական հատվածների շատ ավելի բարձր են, մոտ 70 մետր։ Այդ 70 մետրանոց շայթերը պահպանվել են մինչեւ օրս, որպես հին քարակոփի մնացորդ, եւ այն հստակ երևում է թե ուղիղ վայրերում եւ թե արբանական լուսանկարներում։ Դա շատ կարևոր փաստ է, քանի որ եթե բուրգը կառուցվում էր հենց այդ շայլի կողքին, ապա քարը պարզապես իջեցվում էր, ոչ թե բարձրացվում։ Ու այս դեպքում չպետք է հսկայական լանչ սարքել։ Այն ընդհակառակը պետք էր ընդամենը օգտագործել բնական թեքությունը քարերը սահեցնելու համար։ Եվ այդ սահեցման համար կարող էին օգտագործվել թաց ցեխով պատված բլրակներ կամ քարերով կառուցված հարթակներ։ Այս մոտեցմամբ միայն բուրգի վերին 3-5% համար էր պետք բարձրացնել փոքր քարեր, ավելագույնը 30-40 մետր, ոչ թե 147։ Իսկ մնացած քարերը ուղակի իջեցվում էին։ Իսկ փորագրված թե քարթակը հետեսհետե բարձրացվում էր եւ բուրգի շարքերը բարձրանում էին։ Նախնակա փորագրված ժայթային հարթակի հեռավորությունը բուրգից ընդամենը մի քանի տասնյակ մետր էր, իսկ որոշ դեպքերում հափրայի եւ մենկաուայի բուրգերում ընդհանրապես միախառնված էր բուրգին։ Այսպիսով բուրգի հիմնական կառուցման ժամանակ քարերը տեղափոխվում էին ավելագույնը 500 մետր, այդ թվում հորիզոնական ու թեք ճանապարներով։ Իսկ ամենամեծ քարերը, որոնք դրվում էին ներքևի շարքերում, անցնում էին ամենակարճ ճանապարով։ Իսկ պանդուսը կամրջակն ընդհանրապես երկարացնում էր ամպետ քարերով, որը դուրս էր մնում շինարարությունից։ Երբ քարերը սահեցնում էին վերևից ներքև, սահեցման ուժը եւ աշխատակայծ ակսերը նվազում էին մի քանի անգամ։ Այս մեթոդով չկան անհրաժեշտություն հսկայական լանչ կառուցելու։ Միակ դեպքը, երբ բարձրացումը իսկապես անհրաժեշտ էր, սպիտակ փայլուն քարերն էին, որոնք վերվերին Նեխոսի հակարակապից Տուրայի քարապներից։ Այդ քարերը հիմնականում օգտագործվել էին բուրգի երեսպատման համար, իսկ դրանց ընդհանուր բաժինը պակաս էր 1%-ից։ Որպեսզի պատկերացնեք, թե որքան համտացած են հին եգիպտացիները, բավական է հիշել, որ իրենք հազարավոր քարե բլոկներ են մշակել առանց երկաթե գործիքների, միայն քարի և պահանջի օգնությամբ։ Բայց դարերի փորձով և ժառանգական վարպետությամբ
նրան կարողացել են հասնել չափազանց բարձր հմտության։ Քարը դարձել է նրանց կյանքի մի մասը, ինչպես ժամանակակից երեխայի համար դանակով փայտ կտրելը։ Վերջնական հաշվարկներով Քյոպսիբուրգը հնարավոր էր կառուցել 13-16 տարվա ընթացքում։ Իսկ տարվա միայն 3-4 ամիսներին ինտենսիվ աշխատում, հենց նեղոսի վարարումների շրջանում։ Այդ ժամանակ գետը հատուկ կառուցված ջրանցքներով հասնում էր բուրգերի տարածք։ Բուն շինարարական շրջանում աշխատում էին 10-15,000 մարդ, հիմնականում գյուղատնտեսությամբ չզբաղվող նավաստիներ, ստրուկներ, արհեստավորներ։ Մշտական բարձր որակավորում ունեցող վարպետների թիվը մոտ 4-ից 4,500 էր, իսկ շինարական հանգստի շրջանում մնում էին միայն այն վարպետները, ովքեր կատարում էին բարդ և նրբաճաշակ աշխատանքներ։ Իսկ բուրգի վերջին փուլում գագաթի շարքերը շարելու համար հնարավոր էր ընդամենը մի քանի 100 վարպետ։ Եգիպտոսի բուրգերը ալմոլորակային քաղաքակրթությունների աղեկցված չեն և կորցրած կախարդական գիտելիքների հետք չեն, այն մարկային աշխատանքի կազմակերպված հասարակության և կուտակված տեխնիկայի հուշարձանն է։ Դրանք կառուցվել են մարդկանց կողմից, մարդկանց համար կոնկրետ պատմական կազմավորման մեջ կոնկրետ նպատակներով։ Որքան խորն ենք ուսումնասիրում պատմությունը, այնքան այն ավելի պարզ է դառնում։ Հրաշքները մարդկային ջանքերի արդյունք են, ոչ թե ֆանտազիայի։ Հարգեք հաների գործը, բայց թափ նայեք գիտության տեսանկյունից, ոչ թե միստիցիզմի։ Կիսվեք տեսանյութով ձեր ընկերների հետ, որպեսզի նրանք էլ իմանան, թե ինչպես են իրականում կառուցվել բուրգերը։ Բաժանորդագրվեք այս բերկալիքին, որպեսզի բացթողնեք նոր և հետաքրքիր վիդեոները։ Գրեք մեկնաբանությունում ձեր կարծիքը և լայքը չմոռանաք։ Կհանդիպինք!